կապիկ են կապատ մեկ ինչ տեղ ունեցավ փաստաբանի ու ոստիկանների միջև միջադեպ։ Երբ քաղաքացիներից մեկին ըստ իրենց տպավորության փորձում են բերման ենթարկել, ընդ որում նրան բերման էին փորձում ենթարկել ամենասանզարզակ ձևով, խոշտանգման ամենալավագույն ճակերտներով դրսևորմամբ, մենք փաստաբաններով կանգնած էինք, ցանկացանք մոտենալ եւ այդ երիտասարդին որպես փաստաբաններ իրավական աջակցություն ցուցաբերել, անմիջապես մեծականակ, հա, ոստիկանական ուժեր, այսպես փորձելով կանխել մեր այդ մոտենալու հանգամանքը, տպավորություններ, որ մի պահ մոռացան, որ մենք փաստաբաններ ենք եւ անձերս, բնետավորներ են եւ ոստիկանության աշխատակիցներ եւ ամենա անթույլատրելի ձևով եւ հնարավորինս բարձր գոչուններով սկսեցին մեր վրա բղավել։ Ընդ որում իմ գործընկերներից մի քանիսի նկատմամբ կանայք են, աղջիկներ, իմ գործընկեր փաստաբանները, նրանց նկատմամբ վերաբերմունքը հատկապես չափիզուտ լեկտի է։ Իմ մոտ մի պատասխանատվություն ստացած, որ արդեն նրանք ուղղակի ձեռքերը կսկսեն գործադրել փաստաբանի նկատմամբ։ Անկեղծ ասած, այդպիսի տպավորություն էր, որտեղ նրանց հայացքը, նրանց այդ ագրեսիվությունը այլ բանի մասին չէր վկայում։ Ես ինքս միջամտեցի եւ բարձր ձայնով փորձեցի սաստեմ, թույլ չտամ, հատկապես նկատի առնելով, որ իմ գործընկեր տիկնոջն են նրանք, փորձում բռնություն ենթարկել, ոչ ֆիզիկական, բայց դրանից ավելի հոգեբանական չէ։ Այդ նույն անձնավորությունը, եթե չեմ սխալվում, ՊՊՑ գնդի հարցազրույցի ոստիկաններից է ինքը, գնդապետի կոչումով, ինքը նույնանման այսպես հարցակում, հոգեբանական հարցակում ինձ վրա սկսեց գործադրել։ Եվ սկսվեց նաև քաշքշոց, հրմշտոց, ոստիկանության տարբեր ծառայողների, այնտեղ եղած նաև սեռական բնույթի այոանքներ։ Սերական բնույթի այոակներ։ Փաստաբանների հասին։ Ես չեմ կարող ասել, դա անձնավորված փաստաբաններ վերաբերում, թե հավաքված անձանց, բայց քանի որ այդ իրադարձությանը, այսպես ասեմ, ակամայից մենք ենք մասնակցում, այդ հայհոյանքը չեմ բացառում, որ նաև կարող էր ուղղվել փաստաբաններին, թեև ուղղակի չտեսա ու մեր ուղված, բայց ուղղակի դա աննկարագրելի վերաբերմունք է, հա, աննախադեպ վերաբերմունք է նաև փաստաբանին։ Նաև փաստաբանի նկատմամբ, իդեպ ասեմ, մենք ընդհանրապես ուզում ենք այդ մոտենալ այդ երիտասարդին իրավական աջակցություն ցուցաբերել։ Մենք բոլորս բարձրաձայն գոչում ենք, թույլ տվեք մոտենանք իրավական աջակցություն։ Մեր գործընկերներից երկուսը անկեղծորեն չնկատեցի ինչպես հաջողվեց, նրանց մեկուսացին, մեզ մնացածից մի այլ տեղ մեկուսացրեցին, այսպես շրջափակման մեջ վերցրեցին, թույլ չտվեցին ընդհանրապես տեղաշարժվենք։ Մի քանի րոպե այսպես քննարկումից հետո, երբ Օսիպյանին զեկուցեցին, որ այդ երիտասարդին արդեն բերման են ենթարկել, մեզ համար բացեցին ճանապարհը։